Ստեփանակերտնակ նայ ճանապարով Բաքվի հետ առևտուր անելու որոշում չունի, որ իրավիճակի հանգուցալուցման ուղղությամբ տարբեր կենտրոնների միջնորդական առաջարկները քննարկվում են, նախագահականը չի հերքում։ Արայիկ Հարությունյանը օգոստոսի 22-ին և 23-ին փակ քննարկումները անցկացրել պետական, քաղաքական և հանրային շրջանակների հետ։ Իշխանության մոտեցումները նախագահը կներկայացնի առաջիկայում։ Ակնայով հաղորդակցվելու մասին Բաքուն խոսում է տևական ժամանակ։ Ադրբեջանագետի խոսքով թշնամու հետ երկխոսելու գործընթացը սկսվել է դեռ նախորդ տարվա հոկտեմբերին, երբ Պրահայում Հայաստանի վարչապետը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս պրոցեսները ակնհայտ են, որ գնալով ավելի է նահագնանալու և Արցախում գործող քաղաքական վերնախավը այդ հարցում ունի այսպես լրակյաց և գլուխը խոնարած պայմաններ ընդունելու որոշում և նաև համաձայնություն։ Ադրբեջանցիների հետ անհնար է խաղաղու հաշտ ապրել կողք կողքի։ Հարևանների բառապաշարում ու մտածելակերպում հայերի նկատմամբ անհանդուրժողականությունը սահման չի ճանաչում։ Իրենց մոտ գենետիկ ատելություն կա հայերի նկատմամբ, կապ չունի հայ Արցախում ապրում, Հայաստանում, թե այլ երկրում, դա ամրացված է արդեն 30 և ավել տարի, դա մեկ, երկրորդը ադրբեջանական կողմը միշտ խոսում է, որ հայերը ունեն ռևանշիստական կամ իրենց մեծ սերունդները միշտ ռևանշիստներ են ծնվում, այսինքն մեր դեպքում ազատագրող մարդիկ, հայենասեր մարդիկ, և չի բացառվում, որ ինչ որ ժամանակ հետո գեոպոլիտիկ շահերից ելնելով այստեղ կարող է որևէ իրավիճակ փոխվել, ինչպես 90-ականներին էր։ Բրնապետ Ալիևը չի էլ թաքցնում, որ իր նպատակը հայերի ու հայկական պետության ոչնչացումն է, հետևաբար իրատեսական չէ, որ ժամանակի հետ ադրբեջանցիները առավել համդուրժող դառնան։ Յուրաքանչյուր ազգ իր հողից է սերվում և ինչու է կոչում հայ, ալբանացի, բուլղարացի, գերմանացի, որտեղ ունի հող, իմ այլ հող, որտեղ որ արարում ու ապրում է։ Եվ որպեսի հայկական գործոն ընդհանրապես վերանա, շատ կարևոր է պետականությունը վերածվի։ Եվ այդ ուղղությամբ այսօր տեսնում ենք որքան քաղաքական լուր զարգացումներ։ Խաղաղասիրական չեն ոչ միայն ադրբեջանական պետության, այլև հասարակության պատկերացումները։ Այդ մարդկանց մոտ կա ուղեղի և հոգեբանության մեջ կա ներարկված այնպիսի ատելություն, գրքերով, կինոներով, մուլտֆիլմերով, պատումներով, տարբեր հորինված կեղծ պատմություններով, մարդկանց մոտ վիզուալիզացվել է այնպիսի իրականություն, որը որ իրենց համար միակն է և ճշմարտացին է, և փորձել այդ մարդկանց համոզել, մեր կողմից համոզել, որ մենք այդպիսին չենք, դա ուղղակի պետական քարոզչությունը, դա չենք կարողանալ։ Մասնագետը վստահ է, որ Ադրբեջանը չի ազդվել ու չի ազդվելու միջազգային ատյանների հորդորներից։ Հայերի նկատմամբ մեղմ ասած բացասական վերաբերմունքն ու ընկալումները առնվազն առաջիկա տասնամյակներին չեն փոխվելու։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Գիրոյան, Էպիկենտրոն։